խենթ, ահա ինչպիսին պետք է լինես, եթե ուզում ես փոխել աշխարհը, նաև աննկում, նաև համառ։ Աշխարհի երեխաները հենց այսպիսի մարդկանց կարիքն ունեն, մարդիկ, որոնց համար անհնարինը ավելին անելու մարտահրավեր է, մարդիկ, ում համար մեկ լավ պատճառն էլ բավական է առաջ շարժվելու, ի հեճուկս հազարավոր այլ պատճառների, որ ստիպում են կանգ առնել։ Եկեք ողջունենք այդ խնդիրին, որովհետև մեծ խնդիրները մեծ լուծումներ են պահանջում մեծերից։ Դուք գիտեք, ում նկատի ունենք, վճռորոշ, հաստատում, ոչինչի առջև կանգ չառնող Յունիսեֆի նման։ Ավելի քան 190 երկրներում ու տարածքներում յուրաքանչյուր երեխայի յուրաքանչյուր իրավունքի համար պայքարելիս մենք երբեք չենք հանձնվում։ Դուք մեզ հետ եք։